Մեծ սիրով պետք է պատմեմ այս երգի մասին, դու պիտի ապրես իմ մասին, որովհետև երգը բավականին վաղուց եմ գրել Մեղեդին։ Ոնց որ միշտ իմ ու Հասմիկի համագործակցությունը սկսեց իմ ստուդիայում, սովորություն ունենք մենք միշտ, երբ որ հանդիպում ենք իմ մոտ, իմ ստուդիայում, գինի ենք խմում, շփվում ենք, պամպասում ենք, ու Հասմիկը նստում է սինթեզի դիմաց ու սկսում է հորինել, ու դեղում, հենց դեղում, ինչ-որ միշտ անընդհատ երգեր են ծնվում, ու այս սիրուն երգը ստացվեց, այս երգը ստեղծագործեց հենց այդ պահին, որը մոտավորապես 3 տարի առաջ էր, ու շատ սիրուն գործ ստացվեց, մի քիչ թեթևի մեջ գործիքավորեցի, ու մենք այդ երգը հանձնեցինք Ավետ Բարսեղյանին, որ բարեր գրի երգի վրա, արդեն թեմա ունենք, բարերի թեմա ունենք, միտք ունենք, իրենը ներկայացրեցինք, ինքը աշխատեց վրեն, որը որ կարողացավ խոսքերի միջոցով երգին տալ եւ ավելացնել երգին այն ուժը, այն ուրեմն լարվածությունը, որը որ ես կցանկանայի տեսնել եւ լսել եւ զգալ։ Բայց անընդհատ երգը փոխվում էր, մեկ առաջ սկիզբը բակագծերը բացեմ, մեկ միտք ունենք, որ մի հատ չինացի պիտի երգեր երգի մեջ, օպերային են էլ, հետաքրքիր էր ստացվելու, բայց հետո փոխեցինք թեման, անընդհատ փոխում ենք թեման, անընդհատ փոխում ենք, ձգձգում ենք, բայց վերջում ունեցանք մի հատ շատ հրաշալի գործ, որը վերջապես լույս աշխարհը տեսնում հիմա։ Կյանքի խաչմերուկները մեզ ծանոթացրեցին շատ հետաքրքիր եւ շատ դրական մարդկանց հետ։ Ես ի նկատի ունեմ Time Studio-ն, ստեղծագործական ստուդիոն, որտեղ որ կան մարդիկ, ովքեր ունեն ձգտում, լավատեսություն, ճաշակ եւ նպատակասլաց են բոլորը։ Շատ կարեւորում եմ ոչ ամբիցիոզ լինելը, թիմային աշխատանքում ճիշտ վերաբերմունքը միմյանց նկատմամբ, միմյանց լսելը, միմյանց հարգելը, եւ առաջին անգամ նորից հանգամանքները կյանքի, այս երկի կյանքի հանգամանքները դասավորվեցին այնպես, որ համագործակցեցի առաջին անգամ ուրեմն ռեժիսոր Բորիս Կիրակոսյանի հետ։ Բորիսը լսեց երգը եւ շատ հավանեց։ Ինձ որ Հասմիկը ասեց տեսահոլովակ ենք նկարելու, ես իրոք շատ ուրախացա, որ իրոք անընդհատ ձգձգում ենք, ու վերջապես ես ուրախացա, որ համ երգը պիտի լույս աշխարհ տեսնի, համ էլ պիտի ունենանք տեսահոլովակ։ Երբ ես դիտեցի տեսահոլովակը արդեն մոնտաժված վիճակում եւ ծանոթացա Մարիամին, առաջին անգամ էի նրան տեսնում, մեր տեսահոլովակի հերոսուհուն, ես շատ ազդված էի լավ իմաստով, որովհետեւ ես զարմացել եմ, որ լինելով ոչ դերասանուհի, Մարիամը բալերինա է, նա այնքան ճիշտ կարողացել էր արտահայտել այն ամենը, ինչ ես տվել էի այդ երգին, եւ այն ամենը, ինչ Ավետը իր ձևով էր հաղորդել երգին, այսինքն խոսքերը։ Բարերով ու երաշխինով զգացինք, որ ինքը շատ խորն է, այդ էլ ինձ տեղ տվեց, որ ես մի քիչ էքսպերիմենտ անեմ ու երգը սարքեմ շատ դինամիկ, որովհետեւ իրոք գործիքավորման մեջ ես շատ գայֆը ստացա, որովհետև ինքը շատ դինամիկ ստացվեց, ինքը շատ հանգիստ է սկսում, ու ինքը զարգանումը, իրոք ես էլ շատ մեծ հաջույք ստացա այս գործից, ես միշտ հաջույք եմ ստանում իմ ու Հասմիկի համագործակցություններից, որովհետև իրոք երկուսս էլ շատ մտածում ենք, նույն ձև ենք մտածում, համարյա նույն ճաշակ ունենք երաժշտության, ու ունեցանք մի գործ, որը երկուսով էլ շատ հպարտ ենք, ու հուսով բոլորն էլ կսիրեն։ Դեռ հովայի ճաշակը, դեռ հովայի մտածելակերպը երաժշտության մեջ ինձ համար թող չնեղանան ոչ մեկ, բոլորն էլ մենք ունենք շատ ու շատ տաղանդավոր թե երաժշտական պրոդյուսերներ, թե գործիքավորողներ, ինձ համար անփոխարինելի է։ Եվ ես կարծում եմ, որ իմ եւ դեռ հովայի համագործակցությունը պատահական չէ, որովհետև անհնարը տեսահոլովակից հետո, մեր զուգյակից հետո ես հասկացա, որ մենք պետք է անընդհատ համագործակցենք։ Էլի գլինեն համագործակցություններ, արդեն մի հատ ունենք, որ մի քանի ամիս է գա, ու հուսով շուտով տեսահոլովակ կնկարվի, այդ էլ հետաքրքիր թեմայով է, եւ նաեւ հուսով Բորիսի հետ էլի կաշխատենք, շատ հաճելի էր, ինձ միշտ հետաքրքիր աշխատել նոր մարդկանց հետ, տաղանդավոր նոր մարդկանց հետ, երիտասարդների հետ մանավանդ, որ ավելի ազատ են մտածում, ու ինձ ասում է, էլի կաշխատենք միասին։
Time Studio. Մարդիկ, ովքեր որ մեծ սիրով եւ մեծ ոգևորվածությամբ սկսեցին տեսահոլովակի նկարահանումները, քանի որ ես արդեն մայրիկ եմ, ոչ ոքի համար գաղտնիք չէ, շատ դժվար էր համատեղել. Ես շատ շնորհակալ եմ, որ տղաները համակերպվում էին ինձ հետ, քանի որ ես էլ պետք է համակերպեի երեխայիս հետ. Ես շատ եմ սիրում, որ ռեժիսորները ինչ-որ հետաքրքիր լուծումներ են գտնում կլիպի մեջ, ու այդտեղ ինձ հետ կապված ինչ-որ կայֆ բաներ են ստացել, որ շատ է ինձ դուր գալիս. Շնորհակալ եմ Բորիսին դրա համար, այդ սիրուն էֆեկտների համար. Եվ կարևոր, Բորիսը զգում է այդ ռիթմը, եւ սիրում եմ, երբ որ մարդիկ, երբ որ ռեժիսորներ, երբ որ մոնտաժ անողներ այդ ամեն ինչին ուշադրություն են դարձնում, այդ որպես գործիքավորող ես ինձ համար շատ կարևոր եմ այդ ամեն ինչը, որ այդ վիժուալ եւ աուդիոն լավ բռնեն իրար հետ, լավ խաղան այդ ամեն ինչի հետ։ Ինձ թվում է այդ ամենաշատ ինձ հետ է դուր գալիս, այդ շատ կայֆ մոմենտներ կան մեջը, որ ինձ շատ եմ դուր գալիս։ Մեր խնդիրն էլ այն էր, իմ խնդիրը եւ Դերհովայի խնդիրը այն էր, որ մենք ինչ-որ մեսիջ էինք տալիս տեսահոլովակի հերոսուհուն, Մարիամին այս դեպքում, մենք փորձում էինք նրան հույս տալ, հույս ներշնչել, ուժեղացնել, մեր ներսում եղած հզորությունը նրան տալ։ Այստեղ հասարակ Հասմիկ կամ հասարակ Դերհովա պետք չէին, այստեղ պետք էին մի քիչ փոփոխված, մի քիչ ինչ-որ այլ էլեմենտներով կերպարներ։ Այստեղ արդեն օգնության եկավ face art-ը։ Միջալոց ուզում եմ շնորհակալություն հայտնել Արմինեին Կարապետյան, քրոջս, որը որ իրականացրեց այդ ամենը, լինելով նկարչուհի, նա շատ ճիշտ պատկերացրեց, թե ինչ հետաքրքիր մինիմումի մեջ, բայց ինչ հետաքրքիր կերպարային փոփոխություններ կարելի է անել, որպիսի ես եւ Դերհովան առանձնանանք ինչ որ ձևով, ինչ որ հետաքրքիր խորհրդավոր ձևով։ Դուք ինքներդ կդիտեք, կհասկանաք, թե ինչ փոփոխությունների է մեզ ենթարկել Արմինեն։ Ինքը երկի վերնակրով կարծեմ արդեն ամեն ինչ ասում է։ Ուելիեմ ասում, ինքը գլոբալ թեմա է, այսինքն ամեն մարդ կարող է տարբեր ձևով հասկանա, բայց էլի ինքը նույն հիմքում ինքը կա այդ նույն բանը, նպատակը, ու այն ինչ ասում է քեզ, որ դու նորից պիտի ապրես, դու պիտի ապրես, ինչ դժվարություն լինի, ինչ էլ որ լինի, կամ կարող է անձնական մարդու կյանքում լինի, կարող է ինչ-որ մեր ազգի թեմայով լինի, ինքը ամեն ձևով ինքը կարող է ինչ-որ բան ասի բոլորի համար, ինձ թվում է, մանանդ ես խենտ աշխարում, հենց ես վիճակում իրոք պետք է մեզ, որ մենք հասկնանք, որ մենք պիտի ապրենք, լավ է լինելու ամեն ինչ։ Սիրելի հեռուստադիտողներ, սիրելի երկրպագուներ, ես ուզում եմ եւս մեկ անգամ շնորհակալություն հայտնել բոլորիդ, որ դուք առայսօր սպասում եք մեզանից նոր երգեր, նոր տեսահոլովակներ եւ շատ ոգեվորված եք, ես դա զգացի։ Եվ պիտի ուղղակի նշեմ, որ հույս ունեմ, որ մեր ասելիքը կհասնի ձեր սրտերին, ձեր հոգիներին եւ ինչ որ փոքրիկ բան կփոխի, եւ դուք իսկապես երբեք չեք հուսահատվի, եւ նույնիսկ այն ամենածայրահեղ եւ ծանր կյանքի իրավիճակներում հիշելով մեր երգը, այսպես կստափվեք, կկանգնեք եւ կգնաք առաջ։ Ես շատ մեծ հույս ունեմ, շատ շնորհակալություն, որ դուք կաք մեր կյանքում։